նստած մարդը չկա, բայց կանաչ լույսավառում։ Ով ում կոճակը սեղ մեծ, Թևան Պողոսյանը կարկազանցի տեղն է ցույց տալիս, Գալուսահակյանը իր կուսակցին կրծքով է պաշտպանում, բացակայի վրա էլ աչք փակում։ Մարդը նստած է տեղում։ Մարդը նստած չէ, պատգամավորներն իրենց աչքի տեսածին են վստահում ու պահանջում ցույց տալ քվեարկության պատկերը։ Ցույց տալ, թե ինչպես է նա քվեարկել, ինչպես է տեղի ունեցել քվեարկությունը։ Լուսատախտակին քվեարկության պատկերն այդպես էլ չկրկնվեց, թեև կանոնակարգը պահանջում էր վերականգնել արդյունքը։ Քվեարկությունը նույն պատկերն է, էլի նա է։ Ու դա այն դեպքում, երբ ոչ օրինագիծն էր սկանդալային, ոչ էլ կողմերի պակաս կար։ Կուսակցությունների մասին էր նախագիծը, որին նույնիսկ ընդդիմադիրներն են կողմ։ Մի ձայն այս կողմ, այն կողմ։ Մեկ քվեարկությունը հանեցին։ Կեղծված ձայնը հանեցին։ Գալուսահակյանը ինքն իրեն հակասեց ու ընդունեց, բացակայի փոխարեն իրոք քվեարկել են։ Նայել եմ, տեսել եմ, որ իրոք տեղում մարդ չկա և քվեարկությունը հանել են։ Դրանց որպես կարգազանց Էթիկայի հանձնաժողովում լսել տանք։ Տեղից Առաքել Մովսիսյանը Շմայսը գոռում էր՝ «Գործ տվող»։ Թևան Պողոսյանին է մեղադրում։ Արխային ուրախ եմ, եթե հանուն իմ ազգի ու ազնվության ու օրենքի կարելի է գործ տվող համարվել, թող տենց էլ լինի։ Աղմուկն այսպես էլ շարունակվեց ու ավարտվեց առանց անուններ տալու։ Ով էր ուրիշի փոխարեն քվեարկողը։ Մի մասը Սուքյաս Ավետիսյանի անունն էր տալիս, մյուս մասը ոչինչ, ոչ տեսել է, ոչ լսել։ Ես անկեղծ ասած ուրախ չեմ եղել։ Օրակարգի նախագիծը հենց դրան է վերաբերում, կանոնակարգ օրենքն է։ Եթե հիմա այն փոխված տարբերակով գործեր, կարգազանցի կյանքում ոչինչ չէր փոխվի։ Դրամարկա Էթիկայի հանձնաժողովը, որն էլ նաև ենթարկում է Էթիկայի նորմերը խախտելու համար նաև այդ պատժին։ Նոր կանոնակարգով գուցե գործը Էթիկայի հանձնաժողով չհասներ, բացակայի փոխարեն խմբակցության ղեկավարը իրավունք կունենա քվեարկել լիազորագրով, բայց հիմա մեծ մասին նոր կանոնակարգով այլ կետը մտահոգում, իրենց տեսակետներին դեմ պատգամավորին միայն խմբակցությունից հեռացնելը քիչ է, պահանջում են, որ մանդատն էլ վայր դնի։ Իրավունքի ուժով իմ մանդատի իրավունքը դադարում է գործել։ Իր վե գաղափարները չեն համընկնում խմբակցության գաղափարներին և դուրս է գալիս, բայց նա պիտի շարունակի օգտվել խմբակցության բոլոր լիազորություններից, աջ ու ձախ հարցազրույցներ տա, վարկաբեկելով ասենք տվյալ խմբակցությանը։ Ոչ միայն աջ ու ձախ, այլև հետև, ներքև, առաջ, վերև հարցազրույցներ են տալի, միաժամանակ ասենք լինում են ոչ կուսակցությունից դուրս են գալի, բայց նաև մի ուրիշ քաղաքական ուժ են ստեղծում, որը մրցակցում է քո հետ։ Սպանիլ քո մեջ Նապոլեոնին։ Հիմա ես առաջարկում եմ մեզ համադրագետներին սպանեն իրենց մեջ Մոնտեսկյուին, չմանում ում ուզում թող սպանեն, բայց խնդիրը լուծեն։ Գրիգորը Չախտոյի մոտ ենք ես։ Ընդմիջման ժամին ուտել չկա։ Հովհաննես Սահակյանը վերարկուն արագ հագավ, ճանապարհին ում տեսավ առաջարկեց։ Գնանք մի քիչ խաղանք։ ՀՀԿ քարտուղարն էլ հրաժարվեց, որքան էլ Հովհաննես Սահակյանն ասում էր՝ «Մի վախեցիր, արի»։ Չեմ ապենում, կգամ քեզ սմարթն դեսը։ Պարոն Սահակյան, ես էլ եմ, չեմ ծրագրում։ Ամենաակտիվը Մարգարիտ Եսայանն է ու Հովհաննես Սահակյանը։ Տապալում են հարվածում, ով հասցնի, ինչպես հասցնի, մի պայմանով գլխին խփել չկա։ Ամենաթեժ պահին հորիզոնում հակը երևաց։ Պարոն Զուրաբյան, մեզ ներագրողները կանչել են քաղաքական դեբատի։ Ձմեռվա առաջի հարվածի իշխանությունից։ Մենք ձեզ ուրիշ ձևի կհարվածենք։ Հանրապետականի խաղերին չեն մասնակցում, թեև Արամ Մանուկյանը պատրաստ էր խաղի մեջ մտնել։ Մեր բաժինը խփեցիք մեզ, չէ՞։ Մենք ձեզ չենք կարող խփենք երեք։ Քաղաքական դեբատը չկայացավ, խաղադաշտում մնացին հանրապետականներն ու լրագրողները։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։